Բան նախարար, կներկայացնեք ինչ իրավիճակ է, մենք ժոպեներ առաջ ականատես եղանք, շատ բավականին մարդիկ ոգևորված են և տեղեկություն եկավ, թե ողջ քաղաքացի կա, և վերջո դուք հաստատում եք այդ տեղեկությունը։ Ներկա պահին չենք հաստատում, մեր կամավորական խմբերից որոշ փրկարական աշխատանքներ իրականացնող քաղաքացիներ ձայներ են լսել, մենք հիմա տվյալ հատվածում իրականացնում ենք որոնողափրկարական աշխատանքներ, այդ թվում օգտագործում ենք հատուկ տեխնիկա, այսինքն տեսախցիկներ, որպեսզի տեղազնություն իրականացնենք։ Նոր կրկին հայտարարվեց լրության րոպե, ներկա պահին ցավոք սրտի այդ լուրը չեն կարող հաստատել, բայց աշխատանքները տարվում են։ Մեզ փոխանցել են, որ լսվել են ձայներ և յուրաքանչյուր նման արձագանք մենք շատ արագ հաստացի գնում ենք հենց այդ վայրը և այդտեղ ենք սկսում հիմնական աշխատանքները։ Տարածքում ևս աղմուկը շատ էր, շտապ մեքենա էին կանչում, շտապօգնության մեքենա էին կանչում, ասում էին դուրս են բերում պլատակներից ողջ մնացածը, այսինքն դրանք նախապատրաստական աշխատանքներ են, շտապօգնության մեքենայի արագ մոտեցումը, քանի որ հաշվի առնելով, որ մեկ օրից ավել է, ենթադրյալ, եթե քաղաքացին գտնվում է նման պայմաններում, րոպեները կարող են կամ վայրկյանները որոշիչ լինել, դրա համար մենք բնականաբար, երբ նման ազդակ ենք ստանում, բոլոր ուժերը կենտրոնացնում ենք, այդ թվում նաև շտապօգնության մեքենան, որպեսզի այդ վայրկյանների ընթացքում կարողանանք ճշգրիտ բուժօգնություն ցուցաբերել, բայց նորից եմ նշում, ցավոք սրտի չեն կարող ներկա պահին հաստատել այդ լուրը։ Նկուղային տարածք է և այսօր մենք գիտենք, որ այդտեղ կա նկուղային տարածք և ամբողջ օրը մենք կարողացանք մաքրել այդ տարածքը, նաև վնասակարությունները այդտեղից ապամոտաժեցինք, որպեսզի այդ ամբողջ նկուղի տարածքը մաքրենք, քանի որ ենթադրում ենք, որ այդտեղ կարող ենք մենք հայտնաբերել քաղաքացիների։ Տեղյակեք, թե քանի անց կա տարածքում, որտեղ խոսվում էր, որ ավելի վաղ հենց հողի կինը, երեխան և քույրն են նկուղում եղել և պահանջի աշխատել։ Մենք չունենք նման տեղեկատվություն, հստակ տեղեկատվություն, թե կոնկրետ որ անձը կամ անձերն են եղել տվյալ հատվածում, մենք ընդհանուր առմամբ ներկա պահին որոնում ենք 22 քաղաքացու։ Շուրջ 9000 քառակուսի մետր տարածքի մասին է խոսքը, այս պահին մոտավորապես ինչքան հատվածն է արդեն մաքրվել և ինչ հատվածների վրա են կենտրոնացված որոնողական աշխատանքները։ Կարելի ասել ընդհանուր առմամբ 30% մաքրվածը, մենք այսօր գիշերը նույնպես կշարունակենք աշխատանքները, մենք հայտարարել ենք և նաև որդ է գրել ենք հետևյալը, ոչ մի վայրկյան դադար, որովհետև մեզ համար անգամ վայրկյանները կարևոր են և մենք ամբողջ օրը իրականացնելու ենք այդ աշխատանքները։ Դուք տեսնում եք, որ արդեն լուսավորությունը տեղադրված է, քիչ անց կլինի տեխնիկայի համալրում և հերթափող, այսինքն մենք տեխնիկայի պակաս նույնպես չենք ունենա, դե որոնողափրկարական աշխատանքը իրականացնող փրկարների պակաս չունենք, քանի որ թե տեղում են մեր ուժերը, թե Կարմիր Խաչի և թե կամավորական ՈՄԱ ճոկատի տղաները։ Պարոն Ախար, ևս մեկ անգամ անդրադառնանք վերջին մեկ ժամվա ընթացքում շրջանառվող լուրերին, որ պլատակներից դուրս են բերվել ողջ քաղաքացիներ կամ լսվել են ձայներ, այս պահի դրությամբ ինչ տեղեկություններ կան։ Ուրեմն մեր քաղաքացիները որոնողափրկարական աշխատանքներ իրականացնող լսել են ձայներ, այդ մասին հայտնել են մեզ, փրկարար ծառայությանն են հայտնել և մենք հենց իրենց նշած հատվածում ներկա պահին իրականացնում ենք որոնողափրկարական աշխատանքներ, սակայն մենք չենք կարող հայտնել, որ այնտեղ իրականում կա քաղաքացի։ Մենք մեր ամբողջ ուժերը ներկա պահին կենտրոնացրել ենք հենց այդ հատվածում և մինչև վերջ մենք կուսումնասիրենք այդ հատվածը, որպեսզի հասկանանք վերջապես կար այդտեղ կա քաղաքացի, թե ոչ։ Այս պահին նաև քինան այդ դեպքում տեղափոխություն իրականացրել է դեպքում, բայց մանրամասն ենք ում է տեղափոխում։ Մենք ճիշտ ասած, չգիտենք ում է տեղափոխը շտապօգնության մեքենան, բայց վստահաբար կարող ենք ասել, որ փլատակների տակից դուրս բերված մարդ չի եղել տվյալ անձուն, որ տեղափոխել է շտապօգնության մեքենան։
որովհետև ամբողջ փլատակները հենց այն հատվածում են եւ այդ հատվածից ընդհանրապես մարդ դուրս չի բերվել։ Գուցե չեմ կարող ասել ու մտեղափոխի շտապակության մեքենան։ Վերջին մեկ ժամանակացում նաեւ քամուն ակտիվացում է նկատվում, արդյոք նոր օջախներ կան, թե հրդեհաշիջման աշխատանքները ամենակում դադարեցված են։ Հրդեհաշիջման աշխատանքները ներկա պահինել են իրականացվում, բայց դա չեն կոչի հրդեհաշիջման աշխատանքներ, այլ կոչում ենք հովացման աշխատանքներ, նաեւ պայմանավորված քամով, քանի որ ենթադրում ենք, որ կարող է որոշակի մանր օջախներ առաջանալ, այսինքն հովացումը շարունակվում, բայց հիմա գերակշի եւ մարսը մեր ուժերի ուղղվածը որոնողապետ քարական աշխատանքներին եւ տարածքի մակրման եւ որոնողապետ քարական աշխատանքներին։